չի կարելի գուշակներին հավատալ։ Ընդհանրապես գուշակներից գործ չի կարելի ունենալ։ Սա կոչվում է հոգևոր շնություն։ Գուշակները, կախարդները, մոգերը, ոնց որ իրենց հոգին վարձու են տվել դևերին, և դևերը իրենց միջոցով գործում են։ Երբ որ դուք փորձում եք իրենց դիմել, լսել իրենց, դուք կամա թե ակամա շփվում եք դիվային ուժերի հետ։ Դուք դառնում եք զզվելի Աստծո աչքի առաջ։ Դուք գնում եք հոգևոր դավաճանության։ Գնում եք դևին գուշակի միջոցով լսելու։ Ինչ որ մեզ պետք է, արդեն Աստված ասել է։ Փոխանակ Աստծուն լսենք, Աստծո ասած անենք, գնում եք հակառակ ճամբար։ Կատարյալ դավաճանություն, շնություն։ Ոչ թե արդեն ֆիզիկական, արդեն հոգու առումով, որ ամենազզվելի բանն Աստծո համար։ Դավաճան։ Այո, կարող են գուշակել, կարող են ասել, հա,